gatar mich, diese Dere knüßt so süß, warte gerade auf Welt. Jetzt alle wie Schorri, der Masse ist Schorri, der Polo Lakai. Jetzt alle wie Schorri, der Masse ist Schorri, der Polo Lakai. Tarum tarvaran, are gak nemi jumpan, zarik nedi tartela, are rumenis. Yes, are ve malevi, are vi shari. Temasu ve shari of Molodakai. Yes, are ve malevi, are vi shari. Temasu ve shari of Molodakai. Մանզապարտես սիրերի, դու իմ ջերով, դու իմ լուտ, մարիկի
سرازم این تاریکی ها سال هیچ یک بار سرون با مسی را به چکر بده طرق یعنی که تاکیرم مسی را به مستو خطه یه گوشه به دانت از منشی من در بخت دون این مرکم بخطه چند باشم چه بگره یاد بگو گستم چه میشه من قطاره چنگم که چرچون آرسوتون داد که براوچون گرچون میکتر میکاتون که گرم ایسیز با گرم نخ یه نخ هسته خاقالی کنرام مسیرالی این کنرام مرخم بی شاد خاقای کاغازه بازی را چنگ نوازه چه با میکاتن هر از آدن کی را دالچه ایکیش داده که میکی چند ماهی که میکی چند دونه منگا پاکتزه Ես կոպտի ծաղով խաղերով լիկը, երջանքություն մանկա պարտեզ է։ Yetamda koşuk, hiç koşuk. Bana sen tazan.
հասավ, գիտենք ինչ արինք, գիտենք ով ենք մենք ազգությամբ, գիտենք հայ ոգին ծածանել է վրագույնը։ Աստեղ մենք է թուրակենակ կան պետություն, փոքրիկ բաց հզոր պետություն։ Մանկապարտեզում մենք ընդերացել ենք թվերի և վերջաչափական պատկերների հետ, գիտեն հարսեր գումար են լաներ մեզ ու փոքը տարբերակին։ Մենք աստեղ շատ են ու շատ ուրախ ենք, մենք սիրունում ենք մտանիք ենք, խախում ենք մետեղ, ուտում ենք մետեղ, մենք սիրունում ենք մտանիք ենք։
ներից մեր ընկերներից, շնորհակալ եմ մեր այս եւ ապրած ամեն իրախ հրոպեի համար, շնորհակալ եմ մեր խնդրուչուրեն ներելու համար, եւ ես ուսում տարում դասիրակելու ծիտալու համար։ Պարտես քեզանից են երանում։ Նա պարում է լավ տնորեն, մնակ պարում է լավ տաստիրաններ, մնակ պարում է լավ մորապուներ, մնաս պարում է լավ տապվեր։ Մեր սիրելի մանկապարտես մանկության է շքեր պարտես, մնաս բարով մանկապարտես վեր ուրախտուն երկու ատես, Ասիրանեին սիրելի, կուզեմ նամանու կելի։ Շկալ եմ ջրդի չրտաճար, ջեմության չիրով կնկանգի համար, մեր այս տեղարված ամեն որը կեղերջի կետաներ ընտարնելու համար։ Մեզ է բարում, Քրանդա, քարան արդեն մեջ, մանան են գնան տես, քարան արդեն գնան, ուսան է շանդան գտի։ Սիրելի դասիրակի օգնականներ, շնորհակալ եմ։
Այսպեսի գեղեցիկ միջոցառման համար։ Սակի շնորհավորում են։ Մեր ցիրուն զարգացողին է, կարող ես նստել։ Հաջորդ պատվոգիրը տրվում է Եվա Զաքարյանի, մանկապարտեզն ավարտելու կապակցությամբ։ Եվ ուրջան, Սաքեր, զբերքում է մի մանկիշկան։